Պարոն Սարգսյան, խնդրեմ։ Ես նույնպես շնորհակալություն եմ հայտնում այս հարցը քննարկել, ես կարծում եմ սա միակ քննարկումը չի լինելու, որովհետև իրապես նոր մարմիններ են ձևավորվում եւ առաջ անգամ են ձևավորվում եւ պետք է շատ ավելի մեծ պատասխանատվություն ունենալ ձևավորման process-ի գործընթացի ամբողջ ուրեմն ժամանակահատվածում հանրային լայն իրազեկում ապահովելու համար եւ նաեւ վստահելիության ապահովման համար պետք է բոլոր հնարավոր առաջարկները եւ բոլոր առաջարկները քննվեն ոչ թե ըստ քաղաքական նպատակահարմարության այլ ըստ պետության հակակոռուպցիոն քաղաքականության իրականացման համար եւ առաջի նկատառում որ կուզենայի պարոն Մրդեսյան, նման քննարկումներին ես չեմ հասկանում, երբ որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովից որևէ մեկը չի հրավիրում, որովհետև մենք հիմա հիշատակում ենք իրենց, բայց իրենց մոտեցումները, իրենց տեսանելիությունը երևի թե պետք է ամեն ձևով նպաստենք, որովհետև դա ամենահիմնական ինստիտուցիոնալ, սահմանադրական մարմինն է, իդեպ ասեմ, եւ կարևոր երաշխիք ունի, դա պարլամենտի կողմից ստեղծված, որի դերը հակակոռուպցիոն քաղաքականության մեջ առանցքային է եւ կարծում եմ նրանց մոտեցումները, կարծիքները օրենսդրության եւ այլ ընթացակարգերի վերաբերյալ շատ արժանի են լսելի լինելու, տեսանելի լինելու, մոտեցումները հասկանալի լինելու համար եւ ի վերջո նաեւ մենք կունենանք այն մտահոգությունների եւ չգիտեմ առավելությունների մասին տեղեկություններ, որ հակակոռուպցիոն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը իր այս կարճ գործունեության ընթացքում կկիսվի եւ մենք տեղեկություն կունենանք։ Երկրորդը հիմա գանք հաջորդ հարցին։ Այս քննարկման ընթացքում եւս մեկ անգամ արձանագրվեց, որ գործող սահմանադրությունը ինքը սահմանափակում է ինստիտուտների եւ օրենսդրության զարգացումը։ Եթե հողում են կատարում այս սահմանադրությունը, որ ինքը չի կարգավորում կամ հնարավորություն չի տալիս նույն, ասենք ազգային ժողովի լիազորությունների շրջանակում ինչ-որ մարմին ստեղծել, չնայած հիշեցնեմ, որ նույն այսօրվա սահմանադրության մեջ ընդհանրապես մի հոդված կա հիշատակում է քննչական մարմինների մասին ու ասում է, որ դա պետք է կարգավորվի օրենքով։ Այսինքն ես գտնում եմ, որ այնուամենայնիվ օրենսդրության, երբ որ կոռուպցիայի կանխարգելման հակակոռուպցիոն կոմիտեի ստեղծման մասին խոսք է գնում, ոչ մեկը չի խոչընդոտում այդ կոմիտեի նախագահի ընտրությունը արվի ազգային ժողովի կողմից եւ որպեսզի ոչ թե օրենքի նախագծում առաջարկներ կոմիտեի նախագահը հաշվետվություն է ներկայացնում, ու հաշվետվությունը չկարծում եմ դեռ եկանք է եւ կառավարության եւ ազգային ժողովին, այլ զեկույց, որտեղ պետք է գնահատվի կոմիտեի գործունեությունը նախագահի զեկույցով, այնպես ինչպես ասենք գլխավոր դատախազն է զեկույց ներկայացնում, չէ՞, գլխավոր դատախազը տարեկան զեկույց է ներկայացնում եւ գլխավոր դատախազին հարցեր են տրվում, որի հիման վրա պարլամենտը վերահսկողություն է սահմանում, կամ գնահատում է եւ ըստ էության առաջարկներ ներկայացնում, դուք միջև կարող եք ընդհանրենք առաջարկի անվստահություն հայտնել գլխավոր դատախազին։ Ընդհանրապես մարմնի Ես գիտեք նույնիսկ մնացած քննչական մարմին Տիգրանյանը կհիշի մենք բազմիցս արդարադատության խմբում բացասարության հիմնադրամների աշխատելու ժամանակ խոսել ենք նաև այն նախորդ այսինքն նախորդ այս սահմանադրության հույսում եմ նախորդ կդառնա սահմանադրության հետ կապված հարցերին որ վարչապետի ենթակայության մարմինների կամ նման իրավապահ մարմինների ուղղակի ենթակայությունը վարչապետին չի երաշխավորում այդ մարմինների անկախությունը եւ հանրային վստահությունը Սա մենք արձանագրել ենք, սա օրինաչափություն է և գտնում ենք, որ և հստակ ասեմ, որ նույնիսկ այն մեխանիզմը նախագահի թեկնածուի ընտրության, որը առաջարկվում է, դա երաշխիք չէ, որ հակակոռուպցիոն կոմիտեն կլինի անկախ, որտեղ կարևոր է ոչ միայն թե ով է նշանակում, այլ կարող թե ով է հանում նախագահի պաշտոնից։ Ազգային ժողովը այստեղ որևէ մասնակցություն չի ունենում։ Ինչու համար եմ ես ազգային ժողովին նշում, կապ չունի այսօրվա ազգային ժողովն է, թե երեկվա, թե վաղը չէ մյուսօրվա։ Խնդիրը կայանում է նրանում, որ մեկ քաղաքական ուժի կողմից
իշխանության իրականացնելու դա է, թեկուզ կոալիցիոն է, կապ չունի։ Մի մարմին, որը պաշտոնատար անձանց կողմից կատարված հանցագործություններով է զբաղվելու, այդ մարմնի գործունեության նկատմամբ վերահսկողությունը պարլամենտական երաշխիք է այդ մարմնի անկախության։ Դուք պատկերացնում եք, ասենք, նույն ասենք թե կարող է վարչապետի կողմից կոռուպցիոն հանցագործության մասին է։ Ու այդ նախագահ կոմիտեը պետք է հաշվետվություն ներկայացնի վարչապետին, հա, այսինքն կառավարության, որտեղ ընթացիկ գործունեության ուրեմն հսկողության մասին է խոսքը։ Սա մի քիչ անտրամաբանական վիճակ է, անհասկանալի վիճակ, որը կարող է հարթվի, երբ որ ուրեմն հակակոռուպցիոն կոմիտեի նախագահը, եթե նույնիսկ վարչապետը պատկերացնում եք նույն ընթացակարգով տեխնացու է ընտրվում եւ վարչապետը առաջարկում է ազգային ժողով, թող վարչապետը ներկայացնի ազգային ժողովին, բայց ազգային ժողովը պետք է հաստատի։ Կոմիտեի նախագահը պետք է իմանա, որ իրեն նշանակողը ոչ թե վարչապետն է, այլ ազգային ժողովը։ Սա ֆունդամենտալ հարց է, սա վերաբերում է թե քննչական կոմիտեին այսօրվա, վերաբերում է թե ազգային անվտանգության ծառայությանը, վերաբերում է թե հատուկ քննչական ծառայությանը, որը խոշտանգումների, հա, գործերով պետք է զբաղվի, եւ լավ է, որ դա պահպանվեց, առանձնացվեց, հա, որտեղ բացարձակ իրավունքի խախտման գործերով։ Եվ այս առումով իհարկե ես գտնում եմ, որ պետք է կոռուպցիայի բանը, հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի այդ առաջարկված ընթացակարգը հոյակապ է, բայց մյուս կողմից էլ պետք է այդ նախակոմիտեն տարեկան զեկույցով հանդես գա ազգային ժողովին եւ նաեւ կոմիտեի նախագահը նշանակվի ազգային ժողովի կողմից։ Այնպես ինչպես ասենք թե մոտ գլխավոր դատախազի տեխնացուի առաջադրման կամ նշանակման հետ կապված։ Եվ մենք իդեպ ասեմ, մենք մնացած բոլոր իրավապահմանների վերաբերյալ հենց նույն մոտեցումն ենք առաջադրում։ Եթե պետք է ազգային ժողովի լիազորությունների մեջ փոփոխություններ կատարել սահմանադրության մակարդակով, հա, իդեպ ես ասեմ, որ եթե լիազորությունները ավելացվում է, չգիտեմ, որևէ օրենսդրական դրույթով, պետք է դիտարկել, արդյոք դա հակասում է սահմանադրությանը, ասենք ինչն է խանգարում սահմանադրությունը, որպեսզի այդ լիազորությունը ավելացվի, որ ընդհանուր նույն իրավապահ մարմինների ղեկավարների նշանակման հարցը։ Սա ուղղակի ռետորական հարց, բայց եթե պետք է նույնիսկ ուրեմն այնպես ինչպես սահմանադրական դատարանի դեպքում ազգային ժողովը կատարեց ուրեմն փոփոխություն, նույն ձևի մեխանիզմով կարելի է սահմանադրության մեջ լրացում կատարել, առանց հանրաքվեի։ Բոլոր դեպքերում պետք է դիտարկել բոլոր հնարավոր տարբերակները։ Հաջորդը, որը եւ իդեպ շատ կարեւոր է մի հարց է, որ կոռուպցիայի հակակոռուպցիոն կոմիտեի կարգապահական հանձնաժողովը, որը 7 ամսից է առաջարկում լինել, գերակշռությունը լինի ոչ թե կոմիտեի ներկայացուցիչները, որտեղ այդպես է 7-ից 4-ը ըստ էության մեկին նշանակվող կոմիտեի նախագահ, 3-ը վիճակականությամբ ընտրվում են հենց կոմիտեի կազմից, չի կարող այդպես լինել։ Մենք ունենք տխուր օրինակ, երբ որ ոստիկանության կարգապահական հանձնաժողովում, հա, գերակշռությունը կազմում էին, հա, ծառայողները, բայց պետք է լինի իրապես անկախ այդ կարգապահական հանձնաժողովը որպես գնահատող, ես նկատում եմ կոմիտեի աշխատողների Պարոն Սակոց, ներողություն եմ խնդրում, Ես ավարտեմ, պարոն Ասմի հետ կապված դեռ անդրադառնալու ենք, էլի դրա համար։ Հաջորդ ես կուզենայի անդրադառնամ շատ քիչ է բանալվում դատարանին։ Քրեական գործերով միջդատական վարույթի նկատմամբ հսկողության ինստիտուտին, հա, խոսքը վերաբերում է կալանքին եւ օպերատիվ հետախուզական միջոցառումներին։ Գիտենք օպերատիվ երբսեն շատ բան են մեր Աքիլեսյան գաշապարն են այսպես կոչված, հա, դատական համակարգ։ Այսօրվա բասագույն դատական խորհրդի նախագահը ընտրվածը գիտենք տարիներ շարունակ ինքը հենց ինքն է միանձնյալ քննարկել ազգային անվտանգության ծառայության կողմից օպերատիվ հետախուզական միջոցառումների մասին միջնորդությունները։ Եվ լավ է, որ օպերատիվ հետախուզական այդ միջոցառումների վերաբերյալ այդ միջնորդությունները պետք է քննվեն տարբեր դատավորների կողմից, այսինքն չկենտրոնացած լինի մեկ դատավորի կողմից։ Չնայած մի հատ հետաքրքրական հարց, թե ինչու համար հենց հիմա որոշվեց, որ կալանքի միջնորդությունների վերաբերյալ այս առանձնացված դատավորների հարցը լուծվի։ Բայց ինչևէ, հա, մի բան էլ հիշեցնեմ, որ շատ կարևոր է կոռուպցիայի հակակոռուպցիոն կոմիտեն ունենա օպերատիվ հետախուզական միջոցառումների իրականացման ոչ միայն լիազորություն հանձնարարություն, հա, ոնց որ ժամանակին ոստիկանությունը դիմում էր ազգային անվտանգության ծառայությունը,
ծառայությանը, այլ հենց ինքը տեխնիկապես այդ հնարավորությունն ունա։ Սա հողում եմ կատարում Ուկրաինայի համապատասխան ինստիտուտին, պարոն Մարտիրոսյանը այստեղ մենք հնարավորություն ենք ունեցել ծանոթանալու NABU, հայտնի NABU-ին, որը ամբողջ տեխնիկապես եւ կադրային, ուրեմն առումով հագեցված է եւ ինքն է օպերատիվ հետախուզական միջոցառումների կատարում, որտեղ չի կարող ընդհանրեն կոռուպցիայի մեջ հանցագործության մեջ մեղադրվել, եթե մեղադրվում է, ասենք թե ԱԱՑ-ն կամ ոստիկանության ԱԱՑ-ի աշխատակիցը կամ ոստիկանության աշխատակիցը, նրանց նկատմամբ օպերատիվ հետախուզական միջոցառումների իրականացումը, ասենք թե դատանի որոշմամբ հանձնարարել այդ մարմիններին, որոնք այս պայն ունեն, հա, ԱԱՑ-ն ունի եւ ոստիկանությունը։ Ուրեմն հակակոռուպցիոն կոմիտեն կամ կոռուպցիայի ուրեմն այդ կոմիտեն պետք է ունենա տեխնիկապես անմիջապես հնարավորություն, որպեսզի կարողանա իրականացնել օպերատիվ հետախուզական միջոցառում։ Անցնեմ դատարանին։ Ուրեմն դատարանի հետ կապված իմ հիմնական մտահոգությունը եւ մեր մտահոգությունը դա ընդհանուր դատական համակարգի վիճակի չփոփոխված լինելու ազդեցությունն է այս դատավորների նկատմամբ։ Որտեղ իրենք ճիշտ է առանձին ընտրվելու են, նույն բացակայուն դատական խորհուրդն է, բայց կարգը մշակելու այդ դատավորների ընտրության եւ այլն, հարց հռետորականից ասող մենք վստահություն ենք այսօրվա բացակայուն դատական խորհրդի հանդեպ։ Եվ շնորհակալություն, դատարաններին էլ առանձին անդրադառնալու։ Որտեղ գիտեք ոնց է, մենք ես չէի ուզենա, որ մենք հատվածային մոտենանք խնդիրներին առանց։ Չէ, նկատի ունեմ մի խոսքում չասենք ամբողջի մասին, էլի ինքը բավական ընդգրկուն թեմա է, առանձին խոսենք սրա մասին։ Այս քննարկման շրջանակներում նկատի ունեմ։ Պարոն Մարտիրոսյանին խոսքը փոխանցենք, պարոն Մարտիրոսյան, խնդրեմ